Անցյալի ստվերները հանգիստ չեն տալիս այսօրվա Ռուսաստանին։ Երկրի կոմունիստական կուսակցությունը տոնում է խորհրդային շրջանի առաջնորդ Իոսիֆ Ստալինի ծննդյան օրը։ Այսօր Ստալինի փորձն ու քաջությունը, նրա հանճարն ու տաղանդը պետք է ներքաշեն բոլոր պետական այրերը, ովքեր Ռուսաստանի համար բարի, երջանիկ և ինքնիշխան ապագա են ցանկանում։ Ստալինի կողմնակիցները տեսնում են նրա միայն մեկ կողմը, որտեղ նա հանդես է գալիս որպես երկրորդ աշխարհամարտի տարիներին երկիրն առաջնորդած ուժեղ ղեկավար, սակայն աչք են փակում Ստալինի գործած դաժանությունների, այդ թվում միլիոնավոր մարդկանց սպանության և գուլագում տանջամահ անելու իրողության վրա։ Նա հրեշ է, դժողքի ծնունդ, նա մարդ չէ, այլ ահավոր մի բից Ռուսաստանի և աշխարհի պատմության վրա։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, սակայն, խորհրդային ժամանակների վերականգնումը ու Ստալինի աջակիցների աճը դիտարկում է որպես դրական ուղղություն։ Այդ տեսակետից Պուտինը վերախմբագրում է պատմությունը, մտադրություն ունենալով ստեղծել սեփական պատկերը որպես Ստալինի նման ուժեղ առաջնորդ։ Մոսկվայի Կարնեգիի կենտրոնի ներկայացուցիչ Անդրեյ Կոլեսնիկովի խոսքով Պուտինի կողմից Ղրիմի բռնակցումը ՌԴ-ում արտնացրել է կայսրական կարոտը, սակայն Ռուսաստանի հանրային կարծիքը բավականին փոփոխական է, հիշեցնում է փորձագետը։ Դենիել Շիրֆ, Մոսկվա, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։